Պահեմ Ֆիաջան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Կարարյան, ես ճիշտ ասած հետաքրքրություն է առաջանում, ինչու այս նախաձեռնությունը հենց այս ժամանակահատվածի համար, ինչ որ ուսումնասիրություններ են արվել, նման պահանջարկ կա թե ոչ։ Առհասարակ Հայաստանի Հանրապետությունում բիզնեսի միջավայրը ավելի գրավիչ դարձնելու համար ըստիս մի շարք միջոցառումներ են անհրաժեշտ իրականացնել և բնականաբար առաջին հերթին օրենսդրական համապատասխան դաշն է պետք պատրաստել, բայց հենց այսօր էլ ազգային ժողովի արդեն իսկ օրակարգում ներառված է օրենքի մի նախագիստ, ընդ որում որտեղ առաջարկվում է որպես գաղափար արդարացի միգուցե մոտեցումով, բայց հասարակության կողմից շատ անընկալելի դրսևորումներով և գնահատականներով, խոսքս գնում է այն 1000 դրամերի վճարները տալու առումով, տվյալ կազմակերպությունների առումով, եթե վերապահումներ լինեն, այս ռիսկերը դուք հաշվարկել եք թե ոչ, և առհասարակ ինչ հնարավոր զարգացումներ այս հարցերի շրջանակներում դուք ինքներդ տեսնում եք թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար, ուզում եմ հայտնել հետ տվյալը։ Այս պրակտիկան կազմակերպությունների վերաբնակեցման ինստիտուտը ներկայում է միջազգային այս զարգացումների փուլում շատ-շատ երկրներ են ներդնում, այդ թվում նաև և եվրոպական երկրներ են սկսել այս ինստիտուտը ներդնել, իսկ մենք խենք հիմա սաբերեմ և ինչու համար ենք առաջարկում, որտեղ մենք մեր քննարկումների արդյունքում բազմաթիվ մեր հարինակիցների կողմից, որոնք որ աշխատում են և իրենց գործունեությունը իրականացնում են այլ երկրներում, առաջարկ է եղել, որպեսզի մենք հնարություն ստեղծենք իրենք իրենց կազմակերպություններով միանգամից վերաբնակեցվեն Հայաստանի Հանրապետություն։ Բացի այդ, մենք մեր գործարար միջավայրի բարելավման ծրագրերով, ինչպես նաև կառավարության գործունեության ծրագրով, որը որ ազգային ժողովի կողմից վերջերս հաստատվեց, մենք մեզ թիրախներ ենք սահմանել, որ գործարար միջավայրի բարելավման ուղղությամբ լուրջ քայլեր ենք իրականացնելու և հույսով ենք, որ մեր երկիրը շատ գրավիչ է դառնալու Հայաստանի Հանրապետության գործունեությունը իրականացնելու համար։ Եվ այդ պատճառով ստեղծում ենք հնարավորություններ, որ այն կազմակերպությունները, որ կուզենան իրենց գործունեությունը այլ երկրից տեղափոխել Հայաստանի Հանրապետություն, դա իրականացնեն հեշտ, պարզ և ավելի էժան։ Շնորհակալություն։ Արձագանքի համար։ Շնորհակալություն։